նա մեծ էր, վիթխարի, հանճարեղ։ Նրա գրական ժառանգությունը մեր ազգային հայելին է, որտեղ կարելի է տեսնել ոչ միայն սեփական ինքնության անդրադարձը, այլ ուղղել մեր դարերից կռացած ու կորացած մեջքը։ Մարգարեն, պայծառատեսը, ապագայի տեսանողը, փիլիսոփան, ամենայն հայոց բանաստեղծը։ Բարի օր։ Այսօր հայ ժողովրդի մեծագույն ուսուցչի Հովհաննես Թումանյանի կենսագրության հետքերով ենք։ Նրա ում կյանքն ամբողջությամբ դեպի անհունն ընթացող ճանապարհորդություն էր, իսկ պոեզիայի ու գրի փիլիսոփայությունն այդպես էլ մինչև վերջ չմեկնաբանված։ Նրա ամենայն հայոց բանաստեղծ կոչման պատմությունը հետևյալն է. Էջմիածնի վանքի բակում հանկարծակի սկսված տեղատարա պանձրևից թրջվելիս են եղել Անտոն ու Անոթևան հայ գաղթականները, այդ թվում ծերեր, կանայք, երեխաներ։ Թումանյանը, որ ներկա է լինում, բացում է վեհարանի դռներն ու մարդկանց պատսպարում այնտեղ, դա զայրացնում է կաթողիկոս Գևորգ 5-րդին։ Վերջինս կանչում և հանդիմանում է նրան, հորդորելով այլևս երբեք նման բան չանել, որովհետև վեհարանն անձեռնմխելի ու սուրբ վայր է։ Թումանյանի կոշտ ու տեղին արձագանքը չի ուշանում, հայոց հայրապետն էլ ավելի զայրացած հայտարարում է. «Դուք խոսում եք ամենայն հայոց հայրապետի հետ»,» հանճարեղ Թումանյանը պատասխանում է. «Իսկ դուք խոսում եք ամենայն հայոց բանաստեղծի հետ»։ Թումանյանը ծնվել է 1869 թվականի փետրվարի 7-ին։ Օրեր անց, փետրվարի 15-ին մկրտվել է և ստացել պապի անունը՝ Հովհաննես։ Տոհմական ավանդությունը վկայում է, որ Թումանյանները սերում են տարոնից գաղթած և լոռում, հատկապես Դսեղում հաստատված Մամիկոնյան նախարարական տան համազասպյանների ճյուղից։ Ամենայն հայոց բանաստեղծն ինքն իրեն ևս համարել է Մամիկոնյանների տոհմից, ունի նույնիսկ նամակներ, որոնք հենց այդպես էլ ստորագրել է՝ Հովհաննես Թումանյանց Մամիկոնյան։ Թումանյանի ծննդյան ամսաթվի վերաբերյալ դիտարկվում է երկու վարկած՝ փետրվարի 7-ը և փետրվարի 19-ը, կապված հայկական նոր և հին տոմարների հետ։ Նրա մանկությունն անցել է հարազատ ու սիրելի Դսեղում։ Առանցնակի հետաքրքրված լինելով նախնիների ու մեծ գերդաստանի պատմությամբ, նա մինչ գրական ասպարեզում հայտնվելը 1887 թվականին մանրամասն գրի է առել այդ պատմությունը, վերնագրելով այն Գորսկ հարանց, որտեղ որպես տոհմական անուն հիշատակում է Տերսանց։ Այս տոհմն աչքի էր ընկնում պատվասիրությամբ, ռազմական հոգով ու կենսուրախ տեսակով։ Մի քանի տարի անց Թումանյանը կազմել է նաև տոհմի ճյուղագրությունը, այն սկսելով Նահապետ Բարխուդարից և հասնելով մինչև իր պապ Օհանես աղային, որի կինն էլ հենց զբաղվել է թոռան Հովհաննեսի կրթությամբ ու դաստիարակմամբ, նրան անվանակոչելով ամուսնու պատվին։ Ծնողների կողմից, ինչպես վկայում է Թումանյանը, երկու առանցքային նյութ է ստացել, հա, որպես այդպեսին, որ իր կերպարը ձևավորել են։ Հայրը որպես բացարձակ մարդ լինելու կարևոր օրինակ, թե ինչպիսին պիտի լինի մարդը, և մայրը որպես հեքիաթների, լեգենդների բնության հետ ուղիղ կապ ունենալու այդ աշխարհի բացահայտողն է եղել Թումանյանի համար։ Մեծ բախտ է լավ ծնողներ ունենալը, մանավանդ լավ մայր։ Մայրն ամեն ինչ է, իմ մայրը սարի բախրայր, եղջերու, շատ գեղեցիկ, զարմանալի առողջ և տաք սրտի տեր։ Ինչ-որ սարի բան կա իմ մեջ, դա նրանից է։ Այսպես է բնութագրել մեծ բանաստեղծը իր Քոչարյանների տոհմից Դսեղցի մորը Սոնային, որի հայրը և եղբայրները եղել են հայտնի հովիվներ ու որսորդներ։ Մայրս բոլորովին ուրիշ մարդ էր։ Երկու ծայրահեղորեն տարբեր արարածներ հանդիպել էին իրար։ Նա չէր կարողանում համբերել հորս ամփույթ ու շռայլող բնավորությանը, և գրեթե մշտական վեճի մեջ էին այդ երկու հոգին։ Այդ էր պատճառը, որ հայրս երբեմն թաքուն էր տեսնում իր գործը։ Շատ է պատահել, որ մայրս տանից դուրս է գնացել, թե չէ, ինձ կանգնեցրել է դրանը, որ հսկեմ, ինքը ցորենը լցրել, տվել է մի որևէ պակասավոր գյուղացում։ Իրիկունները, երբ տուն էինք հավաքվում, մայրս անդադար խոսում էր օրվա անցածի կամ վաղվա հոգսերի մասին, իսկ հայրս, թին կտված, ածում էր իր չոնգուրն ու երգում քյորողլին, քյարամա կամ որևէ հոգևոր երգ։ Ահա, այս ծնողներից եմ ես ծնվել, 1869 թվականի փետրվարի 7-ին։ Թումանյանը կանոնավոր կրթություն չի ստացել, գրաճանաչություն սովորել է հորից, ապա հորեղբոր, Գրիշկա Բիծու դպրոցում։
Կար ժամանակ այստեղ սովորելուց հետո նա հաճախում է գյուղում բացված Սահակ վարժապետի դպրոցը։ Մի օր, երբ փոքրիկ Հովանեսի մայրը Սոնան տան բակում ճախարակ է մանում, փողոցով անցնում է մի մարդ, որ պարզվում է նրանց ազգականի փեսա Տիրացու Սահակն է։ Զրույցի մեջ Սահակը խոսում է իր գիտելիքների մասին։ «Տիրացու ջան, բա ինչ կլի, մեր գյուղումը մնաս, երեխանցը կարդացնես», խնդրեց մայրս։ «Որ դուք համաձայնեք ինձ պահեք, ես էլ կմնամ, ինչ պետք է ասեմ», հայտնեց Տիրացու Սահակը։ Մի քանի օր անց Տիրացու Սահակը դարձավ Սահակ վարժապետ։ Մի օթախում հավաքվեցին մի խումբ երեխաներ։ Տղա ու աղջիկ շարվեցին երկար ու բարձր նստարանների վրա։ Եղավ ուսումնարան, և այստեղից սկսեցի ես իմ ուսումը։ Մեր Սահակ վարժապետը մեզ կառավարում էր երկաթե գավազանով։ Իր երկաթե գավազանը, որ հրացանի շամփուրի էր նման, երբեմն ծռում էր երեխաների մեջքին, ականջները քոքահան էր անում և մեծ կաղնենի քանոնով երեխեքի ձեռների կաշին պլոկում։ Ես չեմ կարողանում մոռանալ մանկավարժական այդ տերորը», այսպես է իր հուշերում գրել բանաստեղծը։ Բազում վկայություններ կան ընկերների ու հարազատների կողմից, որ երիտասարդ տարիքում Թումանյանը եղել է որսորդ, հրացանածիկ ու լավ նշան խփող։ Այդ մասին գրել է նաև վարպետը Ավետիք Իսահակյանը. «Օհանեսը քաջ մարդ էր, լավ հրացանածիք ու որսկան»։ Կյանքի երիտասարդ տարիներին հորից ժառանգելով հրացանածկության հմտություններն ու լինելով լավ որսորդ ավելի հասուն տարիքում, կարծես թե կյանքում ունենում է արմատական փոփոխություններ կենդանիներին սիրելու և նրանց կյանքը խնայելու հարցում։ Ընկերներից մեկը պատմում է, որ Թումանյանը մի օր գնացել էր իրենց տուն և խնդրել ծանոթացնել գյուղի ծերերի, ավակների հետ, հեքիաթներ ու ավանդություններ գրի առնելու։ Բարեկամուհի Անուշը միանգամից հյուրասիրության պատրաստություն էր տեսել, ասելով. «Օհանես, հազարից մեկ եկել ես, պետք է մի գարմ օրդեմ, քեֆ անենք»։ Չնայած Թումանյանի նման բան չանելու հորդորներին, մինչև նրանք գյուղամիջից տուն են հասել, գարն արդեն մորթված է եղել, խորովածն էլ պատրաստ։ Հանկարծ Թումանյանը լսել է մի ոչխարի բառաչ, իսկույն հարցրել է. «Երևի այդ ոչխարի գարն են մորթել»։ «Հա, դրա գարը կլինի», ասել է բարեկամուհին։ Բանաստեղծը դառնացած դեմքով շարունակել է. «Այդ ոչխարի զավակը գարը մորթել են, որ մենք ուտենք, քեֆ անենք և ուրախանանք. Հլա մի տես թե նանասունի սիրտը ոնց է մխկտում ու քրքրվում. Բա այդպիսի քեֆը մարդու ջանին կնստի»։ Որոշ ժամանակ անց Թումանյանը նույն բարեկամուհուն Անուշին խոստովանել է, որ այդ ոչխարի բառաչը երբեք չի մոռացել ու դրա ազդեցության տակ է գրել իր հայտնի քարիակը։ Երազումս մի մաքի մոտս եկավ հարցմունքի. «Աստված պահի քո որդին, ոնց էր համը իմ ձագի»։ Թումանյանի դաստիարակությամբ առավել զբաղվել է Թումանյանի տատը, Մարիամ տատը, որը շատ լավ գիտակցում էր իրենց ազնվական ծագման ամբողջ նախապատմության կարևորությունը, և դեռ մանկուց Հովանեսին մղում էր դեպի քաղաքային կյանքի։ Գյուղական միջավայրում նրա կենցաղը հնարավորինս ապահովում էին քաղաքային միջավայրին բնորոշ կենցաղավարության, սկսած մարդկային շփումներից, կենցաղը վարելուց, մինչև հագուկապ, ժեստ, քայլված, խոսվածք, և մանկությունից իր մեջ այդ ազնվականի ձևավորումը եղել է։ Շնորհիվ տատի։ Թումանյանի կյանքի ու գործունեության հիմնական ուղենիշը եղել է դեպի անհայտն ու անճարը, դեպի կատարյալն ու վերը ձգտումը։ Դրա վառ վկաներն են իր բազմաթիվ բանաստեղծությունները, քարիակները, արձակ ստեղծագործություններն ու նամակները։ Սա իհարկե չի նշանակում Թումանյանին ներկայացնել որպես այս կամ այն կրոնի հետնորդ, նրան պարփակել և կաղապարել որևէ կրոնի մեջ հնարավոր չէ։ Այս մասին հենց ինքն էլ ասում էր. «Եղբայրությունը վեր է կրոնական դավանություններից և աստղերի տակ նրանից սիրուն ոչ մի բան չկա»։ Այդ պատճառով նա միաժամանակ հիանում էր և Բուդդայով, և Քրիստոսով, ընդունելով մարդու գերարժեքությունը։ Թումանյանը Ղազարոս Սաղայանի մահվան տարելիցին գրել է մի էսե՝ «Հուշագրություն, տխուր հիշողություն» վերնագրով, որտեղ նկարագրել է իրենց տարածություն չճանաչող մտերմությունը և հատկապես պատմել երկու տարօրինակ դեպքերի մասին, կատարված իր և Աղայանի հետ։ Մեկը, թե ինչպես է Աղայանն իրեն տեսել վտանգի մեջ, և մյուսը, թե ինչպես է Թումանյանը կախազգացել նրա մահը։ Հովհաննես Թումանյանը մի օր իր աշխատասենյակում
տեսիլք է տեսնում, որ Հազարյոս Սահակյանը, որին ինքը հայրիկ էր անվանում, ընդհանրապես բոլոր գրողները նրան հայրերին անվանում, որովհետև նոր հայոց գրականության հիմքն է դրել Հազարյոս Սահակյանը, տեսնում է, որ հայրիկը տապալվում է Սալահատակին Թիֆլիսում, Թիֆլիսի կենտրոնում և մահանում է։ Այս տեսիլքը Թումանյանի մեջ ծնում է սոսկալի հույզեր և նա սկսում է անկանոն պտտվել իր աշխատասենյակում։ Ներս է մտնում իր կինը և հարցնում ինչ է պատահել։ Ասում է հենց նոր հայրիկը տապալվեց Սալահատակին և մահացավ։ Սա տեսիլք է, բացական մարդը ընդհանրապես կարող է կանխազգալ աշխարհում կատարվող երևույթները։ Դրանք տեղի ունենում տեսիլքի միջոցով, երազների միջոցով և այլ։ Թումանյանը այս տեսիլքը տեսնելով ամեն ինչ պարզ է տեսնում։ Այդ պահին ներս է մտնում իր տղան և ասում, հայրիկ, չեք պատկերացնի, որ հենց նոր հայրիկը տապալվեց Սալահատակին և մահացավ։ Բնավորությամբ լավատես երևույթները հեշտացնող դժվարություններն ու ցավերը միայն հաղթահարող անհատ էր Թումանյանը, շատերի ուրախության սեղաների զարդը, Թամադան, այդ քեֆերով ու զվարճություններով կոծկելով սրտի դառնությունները։ Թումանյանն աչքի էր ընկնում իր արտաքին գեղեցկությամբ, կոկիկությամբ, գեղեցիկ ու նրբաճաշակ ոճով։ Ասում են, Թիֆլիսի հայկական թատրոնի դերասանները, մասնավորապես նրա Պոլսից Թիֆլիս տեղափոխված ընկերը, դերասան Կարապետ Գալֆայանը, հաճախ էին վերցնում բանաստեղծի Կաշվե կոշիկները Համլետի դերակատարման ժամանակ հագնելու համար։ Թումանյանը մրգի սիրահար էր, հատկապես շատ էր սիրում խնձոր և ընկույզ։ Մի օր առնում է մի մեծ պարկընկույզ բերում տուն։ Երեխաները կոտրում են, ողջը փուչ է դուրս գալիս։ Թումանյանն իրեն հատուկ խորությամբ ու ծանրությամբ ասում է. Մի հինգը կոտրեցի, բոլորը փուչ դուրս եկան, բայց ծախողը մի խեղճ մարդ էր, ուզում էր ծախի, շուտ տուն գնա։ Ասում էր, երեխեքս սոված են, մեղքս եկավ, վերցրի։ Թումանյանը տարված էր նաև աստղագիտությամբ, ձեռք էր բերել այդ թեմային վերաբերող գրականություն և խորապես ուսումնասիրում էր, նաև մեծ հետաքրքրություն ուներ հանքաքարերի հանդեպ։ Գնել էր հանքաքարերի հավաքածու և հետազոտում էր դրանց տեսակներն ու էությունը։ Ասում եմ, ես պայծառատեսությամբ կարող եմ իմանալ այս կամ այն խնդրի պատասխանը։ Եթե իր ողջ գիտակցական կյանքը նվիրված էր ազգի փրկության գործին, մտահոգված էր երկրի վիճակով և այդ վիճակի ելք էր փնտրում, ապա դա շատ-շատերի սովետական շրջանում անընդունելի, անհասկանալի բաներ մերժում էր, օրինակ Վանգայի Վոլֆ Մեսինգի այդ ֆենոմենալ երևույթները ոչտուած նրանց այդ որակները սովետի ժամանակ շարլատանություն էին համարում, չէին ուսումնասիրում, նո այդ իմաստով Թումանյանն էլ այդ հատկությամբ ոչտուած պայծառատեսությամբ։ Թումանյանը գրական միջավայրում ուներ նաև հաշտարարի համբավ, մի հայտնի դեպք կա Ղազարո Սաղայանի և Պերճ Պրոշյանի մասին։ Նրանք երկար տարիներ գժտված են եղել։ Մի կիրակի օր առավոտյան Պրոշյանը հյուր է գալիս Թումանյանին։ Վերջինս նրան այնքան է զբաղեցնում, մինչև իր սովորության համաձայն ճաշին իր տունգը Աղայանն ու կարողանա այս երկու մեծերին հաշտեցնել։ Աղայանը գալիս է, բնականաբար ճաշում են մեկ սեղանի շուրջ և միասին լուսանկարվում, հավերժացնելով իրենց խաղաղությունը։ Աղայանը և Թումանյանը շատ մտերիմ ընկերներ են եղել, չնայած 29 տարվա տարիքային տարբերության։ Թումանյանը Աղայանին ասում էր Ասլանապեր, Աղայանը Թումանյանին Ասլան Բալա։ Այստեղ ունենք և գիրք, որտեղ այդ մակագրությունը կա, Աղայանն է նվիրել Թումանյանին, և պահպանում ենք թանգարանում նաև արծաթե բաժակակալներ, որ Աղայանը և իր տիկինը Նատալյան նվիրել են Հովհաննես և Օլգա Թումանյաններին, վրան մակագրված է, այդպես փորագրված է այդ մակագրությունը, և մենք շատ մեծ խնամքով և սիրով պահպանում ենք այդ իրերը։ Տիկինը Օլգա Թումանյանը հիշում է, որ ուներ աշնանային մի վերարկու, այդ վերարկուն ծախեց, զենք գնեց, մաուզեր, 18 մաուզեր էր գնել և ասաց պիտի գնամ։ Եվ իսկապես էլ մի անգամ գնալու փորձ արեց Գոլոշյանի նշանավոր խմբի հետ պիտի մեկներ, ինքը նշանադրության պատճառով չգնաց, Գոլոշյանի ամբողջ խումբը սահմանին ոչնչացվեց և Թումանյանը այդպիսով բրկվեց։ Հետո իհարկե ուրիշ այցելություններ եղան Արևմտյան Հայաստան,
14-15 թվականներին Բանկում անցկացրած մի քանի ամիսները նաև ստեղծագործական բնույթ են ստանում Թումանյանը 1909 թվականի փետրվարին երբ լրանում է նրա ծննդյան 40-ամյակը ինքը գրում է իր հայտնի վայրեջք բանաստեղծությունը այդ վայրեջքին շատ հետաքրքիր ձևով պատասխանել է իր որդին նույն բանտում իհարկե գտնվող նուշեղը վերելք բանաստեղծությամբ այսինքն հակադրվել է հայրիկին այսինքն այդ նոր սերունդը այնքան էլ իհարկե չէր հավատում որ մենք պիտի միայն վայրեջքների մեջ լինենք պիտի գար նաև վերելքի ժամանակը ասում են նաև որ Թումանյանը եղել է շատ մրսկան Եվ ձերքերը տակացնելու համար ցուրտ եղանակին միշտ կրպանում է պահել ճապոնական արտադրության ջերակներ, որոնք ջերմանում էին սարքի ներսում այրվող ածոխի շնորհիվ։ Թումանյանի ստեղծագործություններն այնքան արդիական են, որ տարբեր ժամանակահատվածներում արվեստի տարբեր ոլորտներում, կինոարվեստում, օպերային արվեստում, երգարվեստում, բեմարվեստում, կերպարվեստում դարձել են առանցքային թեմաներ։ Դերթ հատերական ինստիտուտ չընդունված Դավիթ Հակոբյանից ստացա առաջարկ խաղալու պրոֆեսիոնալ բեմում Թումանյանի Անուշ։ Իրականում դա շատ պարտավորեցնող էր, վախերս շատ էին, որովհետև առաջին դեր եւ այն էլ գլխավոր դեր եւ այն էլ Անուշ։ Հիշում եմ անգամ Տիկին Ջանջուղազյան այն ժամանակ մոտեցավ, ասեց. «Աղջիկ ջան, որպեսի Անուշ խաղաս, նախ պետք է ծանոթ լինես լորվա բնաշխարին, պետք է իմանաս ով է Թումանյանը»։ Պետք է լսես դեբետի խշշոցը գետ մեկ անգամ, պետք է այդ առօրյային ծանոթ լինես, այդ դաշտերով վազած լինես, որ այդ բնությունից դու ծնվես, սերվես և կարողանաս կերտել այդ կերպարը Աստծո Տիկին Ջանջուղազյան, բայց ես լորեցի եմ, ասի հենց այնտեղից եմ նորեկել, դեբետի խշշոցը լսելով։ Այդպես ծիծաղեցինք իհարկե, ինքը չգիտեր, որ հենց լորեցի եմ ու կարծես կերպարը հենց ինձ վրա կարված լիներ։ Լորվա սարերի ըմբոստ մի եղնիկ, որ չի հասկանում, թե ինչու չի կարելի սիրել և դեմ է գնում դրված պատական ավանդույթներին։ Հովհաննես Թումանյանի հեքիաթները ոչ միայն գրած են փոքրերի համար ու մեծ ուսուցողական ու դաստիարակչական խնդիր ունեն, այլև մեծերիս և բոլոր ազգերի մեծերի համար մտածելու, խորհելու առիթ են տալիս, դա ուղղուցե ինչ-որ բան փոխելու։ Ինչ-որ բան փոխելու կամ ինչ-որ խնդիրներ, որոնք մենք ունենք հասկանալու և ճանապարհներ է ցույց տալիս երևի թե այդ խնդիրներից դուրս գալու։ Ու ցանկացած ծանր իրավիճակում, երբ որ հիշում ես Թումանյանի հեքիաթները կամ իր գրածները, դու հասկանում ես այնտեղ անընդհատ ինքը ասենց երկու ճանապարհներ է ցույց տալիս դուրս գալու։ Թումանյանի «Գիքոր» պատմվածքը էկրան բարձրացավ երկու անգամ. 1934 թվականին Ամասի Մարտիրոսյանի նկարահանմամբ և 1982 թվականին Հենրիկ Մալյանի հեղինակմամբ։ Երկու դեպքում էլ հզոր դերասանական աստղաբույլի մասնակցությամբ։ Գիքոր ջան, էդ ինչ ես ելել։ Գիքոր ջան, եկել եմ է։ Գիքոր ջան, քու ապին եմ է։ Եկել եմ, Գիքոր, ստի եմ։ Նանը հարգել է, որ քեզ տանեմ մեր տունը։ Գալիս չես։ Ֆիլմը 81-2 թվերին նկարվեց ֆիլմը, մինչև այսօր, ասենք, անընդհատ նայում եք, նույն հարցը տալիս են, բայց այն, որ ասեմ, որ ես եմ խաղացել, ասենք, գիտեմ, որը ոնց ա եղել, ինչ ա եղել, դրա համար հուզմունք, որ ճիշտ ասած չկա, չեմ հուզվում, որովհետև ես գիտեմ, ասենք, մարդիկ հենց գիտեն, իրականում սոված եմ եղել կամ ապտակը կամ սաղ բոլորին հետաքրքիր է, էլի։ Այդ ապտակի տեսարանն էլ ամբողջ ֆիլմը նկարահանել էին, մներ այդ ապտակի տեսարանը, այնտեղ Ջիգարխանյանը չէր խփում, ասեր, «Այս քյորփ հայրեխին ոնց խփեմ, մեղկա», էլի։ Վերջում Հենրիկ Մալյանն եկավ ականջից, մի երկու բան ասավ, որ գնա դու խնդրի, բալքամ խփի, ֆիլմը ստացվի, էլի։ Գնացի ասեցի, որ ընկեր Ջիգարխանյան խփի, բայց այդ ժամանակ ատամս ցավ էր, ասի ես մի կողմը չխփես, այն մի կողմը կխփես։ Այդտեղ Ջիգարխանյանը համոզվեց, շատ խնդրելուց հետո ապտակեց ու լավ ստացվեց, բարեբախտաբար առաջ փորձից ստացվեց, մի քանի անգամ չփորձեց, ու տենց նկարվեց ֆիլմը։
1933 թվականին Երևանի պետոպերայի բացման օրը բեմ բարձրացավ Հովհաննես Թումանյանի թմկաբերդի «Առումը» էպիկական պոեմի գրական հենքի վրա գրված կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդարյանի «Ալմաստ» օպերան, որ կարևոր նշանակություն ունեցավ ողջ ազգային օպերային արվեստի պատմության մեջ։ Թումանյան իր պոեմի թեման վերցրել էր Նադիր Շահի «Թմուկ բերդի» գրավելու մասին հայկական բանահյուսական զրույցներից, դրանց հաղորդելով իրեն հատուկ փիլիսոփայական մեկնություններ։ Թումանյանի «Անուշ» պոեմի հիմքի վրա Արմեն Տիգրանյանի ստեղծած համանուն օպերան ազգային օպերային երաժշտության մեջ ձևավորեց մի նոր ու ինքնատիպ ոճ։ Այն առաջին անգամ բեմ բարձրացավ 1912 թվականին։ Մի հետաքրքիր բան ասեմ, տարօրինակ չթվա, ես ինձ իսկապես Անուշ եմ զգում այդ պահին։ Ես ոչ թե խաղում եմ Անուշի դերը, այլ զգում եմ ինձ իսկապես Անուշ։ Այդ լորվա բնության մեջ եմ պատկերացնում ինձ, այդ մաքուրոտն եմ շնչում, և դա արդեն իր կերպարը բերում է։ Սարոն ինքը շատ զուսպ է եկա, ուղղակի Անուշի կարոտից, որ սարերում սենց չսափրված, չխնամված, ով ասարավ սպասում էր գալիս, այդ ավանդույթների, այդ բարքերի պատճառով չեն կարա իրար գրկեն, համբուրեն, կարոտ առնեն, ու դրանից ծրված այդ հարսանիքին հարբած քեֆը մի քիչ լավ սխալա թույլ տալի, որի համար պատասխանա տալիս, ու այդ ամեն ինչ անդրադառնում է բարձր սարերի մեջ, որը ոնց որ այդ չորս քարյակի մեջ այնքան հույս, ցավ, ամոթ, ափսոսանք կա, ոնց որ մեր հայ ազգի ճակատագիրը այդ մի երգի մեջ լինի։ Թումանյանի Անուշի տրագեդիան ինձ համար ավելի զորեղ է, քան որևէ մեկ ուրիշ տրագեդիա աշխարհում, որովհետև Անուշը լինելով երիտասարդ աղջնակ, անդառնալի սիրահարվում է ու պատրաստ է նույնիսկ մեծ զոհողության, նույնիսկ մահվան, ու վերջին տեսարանը խաղալիս, երգելիս նույնիսկ բնական արցունքներ են հայտնվում իմ աչքերին, և ամբողջովին զգում եմ, ամբողջ մարմնով, ամբողջ հոգով զգում եմ այդ հուզմունքը, որը ապրել է Անուշը։ Իր մահից ընդամենը 2 ամիս առաջ նա հենց ինքն է իր մասին մարգարեացել։ Ես գիտեմ, որ մի օր, իհարկե ոչ շուտ, իմ կյանքը մեծ հետաքրքրություն ու աղմուկ է հանելու, շատ բան է պարզվելու, տեսնելու եմ բոլորովին ուրիշ բան, գրվածքներս լավ չեն կարդացել, տեսել, և ոչ ոք ուղիղը չի գտնելու, չի ասելու երբեք։ Պատահական չէր, որ այս տիեզերական գիտակցման պոշտված վեհ անհատն իր կողքին եղող մեծերի՝ Ղազարո Սաղայանի, Ավետիք Իսահակյանի, Դերենիկ Դեմիրճյանի, Լևոն Շանթի և Նիկոլ Աղբալյանի հետ պետք է հիմներ հենց Վերնատունը, միշտ դեպի վեր նշանաբանով։ Այս հիմնական ստեղծագործական կորիզից Վերնատունն ուներ նաև համակիր անդամներ՝ Կոմիտասը, Պերջ Պրոշյանը, Մուրացանը, Փանոս Թերլեմեզյանը և այլոք։ Սա 19-րդ դարի վերջի հայ առաջադեմ մտածողների, գրականության և փիլիսոփայական մտքի մեջ նորարարությունների ձգտող անհատների հավաքատեղի էր։ Պատմական կարևոր նշանակությամբ հիմնադրված Կովկասի մշակութային կենտրոն համարվող Թիֆլիս քաղաքում։ Երբ 99 թվականին նա արդեն հիմնադրեց իր նշանավոր Վերնատունը և իր շուրջը համախմբեց այն ժամանակների հայ մեծ մտավորականությանը, մեծ գրողներին, և Ղազարո Սաղայանին, և Լևոն Շանթին, և Նիկոլ Աղբալյանին, և Ավետիք Իսահակյանին, ստեղծվեց Վերնատունը, և այդ Վերնատունը դարձավ մի յուրօրինակ գրական համալսարան։ Այդ համալսարանը փաստորեն հայ գրական մտքի զարգացման կարևորագույն կենտրոններից մեկն էր։ Անընդհատ խոսելով ու անդրադառնալով հասարակական տգիտության,
Մարդակործան բարքերի, ավանդույթների ու դրանց ողբերգական հետևանքների մասին խորքից զննելով մարդուն, հատկապես միջավայրի խավարամտության զոհ դարձած կնոջը, Թումանյանը վստահ էր, որ այդ խնդրի լուծումը կտա ժամանակը։ Մեծ բան է պայծառատեսությունը։ Ես պարզ տեսնում եմ, թե ինչ լուծում պիտի ունենա այս կամ այն խնդիրը։ Օրինակ կանանց հարցը։ Այդ հարցի լուծումը շատ պարզ է ինձ համար։ Ես գիտեմ, զանազան տրադիցիաները վերանալու են եւ մի օր շատ ծիծաղելի պիտի թվան մեզ բոլորը։ Տնտեսականն է, որ խանգարում է։ Եթե կինը տնտեսապես եւ իրավապես ապահովվի, խնդիրը շատ հեշտ կլուծվի։ Թումանյանի կյանքն ու ստեղծագործական հասարակական գործունեությունն ապացուցեցին, որ նա ոչ միայն բանաստեղծն էր ամենայն հայոց, այլ նաև ուսուցիչը։ Իսկ ուսուցիչը ոչ միայն սովորեցնող է, այլ նաև խնդիրների լուծման համար ուղենիշ տվողը, այսինքն ցավի համար բժշկություն փնտրողն ու տվողը։ Բանաստեղծը շատ էր կարևորում մարդու ոչ միայն հոգու առողջությունը, այլ նաև ֆիզիկականը։ Իր ուսանող որդուն Արտավազդին գրում է. «Միշտ եւ ամենից առաջ եղիր առողջ»։ Հիվանդ մարդը, տկար ու թույլ մարդը, ինչ ուզում է սովորի, դատարկ բան է։ Ոչ ինքը կզգա իր ապրելը, ոչ էլ ուրիշ բանի կյանք կտա։ Առողջ հոգով ու մարմնով եւ ժամանակի գիտությունով ու լուսավորությունով ճոխացած, ահա թե որն է մարդը։ Թումանյանն ուներ անձնական մեծ գրադարան։ Այդ գրադարանում առանձին տեղ էին զբաղեցնում առողջության ու բժշկությանը վերաբերող գրականությունը։ Դրանք ոչ միայն ընդհանուր ու հանրամատչելի բժշկարաններ էին, այլև մասնագիտական, նույնիսկ նեղ մասնագիտական գրքեր։ Նվարդ Թումանյան իր հուշերում պատմում է, որ Թումանյանը մեծ կարևորություն է տվել ջրաբուժությանը, կնեպի համակարգին։ Գնել էր բժիշկ Պլատենի հատորները եւ երեխաների հիվանդանալու ժամանակ օգտվում էր այդ հատորներից։ Աղջիկը հիշում է, որ դսեղում դրանք եղել են իրենց սեղանի գրքերը։ Գյուղացիները թե մեր, թե մոտակա գյուղերից շարունակ մոտն էին գալիս տեսնելու, զրուցելու։ Հիվանդներն էլ գալիս էին դեղի կամ բժշկական խորհուրդների։ Նա այդ գիտեր ու հետը միշտ տանում էր իրավաբանական, բժշկական եւ այլ գրքեր։ Տանում էր մեծ քանակությամբ դեղորայք, խինին, յոդ, լուծողական, ասպիրին եւ այլն։ Բանաստեղծի բժշկությամբ զբաղվելու մասին կա նաև հենց իր Թումանյանի վկայությունը։ 1899 թվականին դսեղի իր տնից Մարիամ Թումանյանին ուղված նամակում նա գրում է. «Այստեղ այնպիսի բժշկություններ եմ անում եւ այնպիսի հրճակ եմ ստացել, որ ոչ թե Ռուստեմը, այլ Լոխմանին ինքն էլ կնախանձի»։ Մի բանաստեղծություն ունի, ոչ այնքան հայտնի Հովհաննես Թումանյանը, կոչվում է «Մողացված վարդեր», ուրեմն այս բանաստեղծությունը կրկին, եթե մենք կարդանք առանց սրա կենսական ազդակները իմանալու, կհասկանանք, որ բանաստեղծությունն է այն մասին, թե ինչպես սերը կարող է թոշնել, թոռումել, եթե միակողմանի է եւ եթե ճիշտ ժամանակին այդ սերը չի գնահատվում, ապա այդ սերը խամրում է, ինչպես կարող են մեկ օր անց թոշնել վարդերը, բայց նաեւ կենսական հիմք կա ուրեմն այս բանաստեղծությունը։ Այսյան մի օր Հովհաննես Թումանյանի մտերիմ ընկերներից մեկի Փիլիպոս Վարդազարյանի քույրը գալիս է նրանց տուն, Թումանյանը նրան վարդեր է նվիրում, հետո այս աղջիկը այդ վարդերը մոռանում է եւ գնում է, եւ Թումանյանը բացիկի վրա գեղեցիկ գրում է այդ բանաստեղծությունների, բանաստեղծություն միջալոց բացիկ է այստեղ է Թումանյանի տուն թանգարանում եւ ուղարկում է վարդերի հետ միասին. «Ձեր վարդերը թողիկ մեզ մոտ, ափսոսում եմ ես սրտանց եւ նրանց բույն անուշահոտ ափսոսանքի է նման, ինչու թողեցիք»։ Եվ այն այսպես շարունակում է, շատ նուրբ քնարական սիրային բանաստեղծություն է, Թումանյան թերապես սիրային բանաստեղծություններ բավական քիչ ունի։ Հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգար, թե կան դասեր, կան նաև սեր, եւ ինչ զարմանք իմ աղավնյակ, որ կենթանի մի պատանի, սերը սրտում, դասը սերտում»։ Սա Թումանյանի առաջին սիրուն, Վերգինեին նվիրված բանաստեղծությունն էր։ Թումանյանն առաջին անգամ սիրահարվել է 11 տարեկան հասակում։ Այդ ժամանակ նա սովորում էր Ջալալովլուի, այժմ Ստեփանավանի դպրոցում։ Դպրոցի տեսուչը Տիգրան Տերդավթյան իր տանը շատ մեծ գրադարան ուներ։ Ընթերցասեր պատանի Հովհաննեսը հաճախ էր այցելում նրանց տուն գրադարանից օգտվելու համար։ Հենց այդ այցելությունների ընթացքում էլ սիրահարվում է տեսուչի աղջկան, Վերգինե Տերդավթյանին։ Թումանյանը համապատրաստից բանաստեղծություններ էր գրում եւ նվիրում գիմնազիայում աշակերտող օրիորդներին, այդպիսով գրավելով եւ նվաճելով աղջիկների սրտերը։ Այդ բանաստեղծությունները հայտնվում էին նրանց ուշատետրերում եւ իրար մեջ տարածվում լույսի արագությամբ։ Օլգա Մաչկալյան իր հուշերում պատմում է. «Ընկերուհուս Օսանի հետ սեպտեմբերի վերջին գնացինք տատիստուն. Հենց տատիստան կողքին մի սենյակում ապրում էր մի ընտանիք,
նախշքար Բագրատ Թումանյանը կնոջ հետ։ Հետո այդ տանից դուրս եկավ մի միջահասակ կին, հետևից բարձրահասակ, նիհար ու գանգուր մազերով մի երիտասարդ։ Երկու օր անց այդ նույն երիտասարդը մեր տուն եկավ ձեռքին թղթեր։ Թղթերը վերցրի, միմյանց նայեցինք, ժպտաց և գնաց։ Հետո իմացա, որ կոնսիստորիայի գրագիրն է, լավ էլ ձեռագիր ունի։ Անուշիկ տատս պատմեց, որ այդ տղային վաղուց գիտի, իր հարևանն է, անունն էլ Օհանես է։ 1888 թվականին 19 տարեկան հասակում Թումանյանն ամուսնանում է 18-ամյա Օլգա Մաճկալյանի հետ։ Միասին նրանք ունենում են 10 երեխա։ Թումանյան իր երեխաներին անվանակոչել է հատուկ կերպով։ Աղջիկներից Սեդայի անունը 19-րդ դարի իշխանուհու անունն է, նույնիսկ Լևոն Շանթն է շատ հավանել այդ անունը և այդպես կոչել իր հին աստվածների հերոսուհուն։ Երեխաներից երեքի անունները Մուշեղ, Աշխեն, Նվարդ դրված են Ռաֆու Սամվել Վեպից, որդու Արեգի անունը կնքել է Խազարոս Աղայանը։ Իսկ երկու տղաների Արտավազդի ու Համլիկի անունները վերցրել է իր իսկ դրամաներից։ Թումանյանի կյանքում շրջադարձային եղավ Մարիա կամ Մարիամ Թումանյանի հետ հանդիպումը։ Հետագայում բազմաթիվ նամակներ և հուշեր ուղակի կամ անուղակի կերպով վկայում են նրանց միջև եղած փոխադարձ զգացմունքների մասին։ Բանաստեղծի գրական ժառանգության մեջ կնոջ դերակատարումը մեծ ու նշանակալի է։ Դա թերևս այդպես է եղել նաև նրա իրական կյանքում։ Տարբեր ժամանակներում տարբեր դիպվածներով նրա բարեկամական, հարազատական և մտերմիկ ընկերակցությունները կանանց հետ քիչ չեն եղել։ Այդ հարաբերությունների առանցքում հատկապես առանձնանում էին Մարիամ Թումանյանն ու Վարյա Խանդամիրյանը։ Նույնիսկ այդ առիթով նրա կինը Օլգան գանգատվել է Թումանյանին, թե շատ է բացակայում, գրեթե տուն չի գալիս։ Բանաստեղծն էլ իրեն հատուկ հրամտությամբ ու լորեցու պարզությամբ պատասխանել է. «Ոնց թե տուն չեմ գալիս, այ կնիկ. Եթե իսկի տուն չեմ եկել, մի 10 անգամ էլ չեմ եկել»,  նկատի ունենալով իրենց 10 զավակներին։ Բանաստեղծի կյանքում շատ են եղել ճակատագրական հարվածներն ու դառնությունները։ Նրան բաժին է հասել որդի կորցնելու ամենադաժան տարապանքը։ Սակայն նույնիսկ այդ ժամանակ նա կարողացել է ուժ գտնել իր ներսում և բարձրաձայնել. Ամեն անգամ քո տվածից, երբ մի բան ես դու տանում, ամեն անգամ, երբ նայում եմ, թե ինչքան է դեռ մնում, զարմանում եմ, թե ով շռայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Արևելքի իմաստությունն առած այդ հանճարեղ մտածողը, ինքն իր համար երջանիկ կյանքի խորուրդը գաղտնասերծած սրտագետը կյանքի վերջին օրերին ասել է. «Մի ժամանակ մտածում է, թե մեռնելուց հետո որտեղ պիտի թաղեն, համա հիմի էլ չէ, սարսաղ բան է, մի հաշիվ է, թե որտեղ են թաղելու մեռնելուց հետո, շատ էի ուզում, որ մեր դդի ուսին լինեմ, այնտեղ եմ անցկացրել իմ երեխա ժամանակի լավ օրերը, բայց ամենից լավը մահվանից հետո այրեն ու քամուն տան, թող տանի»։ 1923 թվականի մարտի 23-ին Մոսկվայում հոգին ավանդում է հանճարեղ բանաստեղծը։ Նրա մարմինը բացելու ժամանակ որդին, Արեգը, գաղտնի վերցնում է հոր սիրտն ու ֆորմալինի սրվակի մեջ դնելով իր հետ բերում Թիֆլիս։ Եղբորը գրած նամակում Արեգն իր այս արարքը բացատրել է հետևյալ կերպ. «Ես չցանկացա, որ իմ աննման հայրիկի աշխարհն ընկրկող սիրտը հենց այնպես շպրտեն»։ Սիրտը անոթի մեջ բերում է տուն Թիֆլիս, հետո ուղարկում են Երևան, բժշկական ինստիտուտում Թումանյանի սիրտը պահում են մինչև իր 125 ամյակը։ 1994-ին սիրտը բերեցին և հայրական տան բակում, այս գեղեցիկ մատուռում ամփոփեցին, ինքը Թիֆլիսում է թաղված, սիրտը այստեղ։ Թումանյանը, հայ գրականության մեծ արմատը, որ ճյուղեր է տվել և դեռ տալիս է, որ իր թողած հսկայական ժառանգությամբ, ճշմարիտ ինքնակատարելագործման, փիլիսոփայությամբ ու աշխարհայացքով դարձավ մի ողջ ազգի ու ժողովրդի մտքի հայր, գաղափարի վարդապետ և անգերազանցելի ուսուցիչ։ Եվ ինչպես Պարուհի Սևակն է ասում, Թումանյանն ինքն է մեր լավագույն թումանյանագետը, ինքն է բազմիցս տվել բանալին իր, ապարանքի ասենք թե տաճարի, դեռները բանալու։ Այդպիսին էր նրա ճանապարհը։ Իսկ մենք կհանդիպենք իմանալու ավելին առայժմ։